Բարև ձեզ, լրատվամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, սիրելի հայրենակիցներ, սիրելի ուղդիրներ։ Երկու շաբաթ առաջ հայացվեց ազգային քաղաքացիական միավորումը, Պարլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոն եւ երիտասարդական ակումբների դաշնություն հասարակական կազմակերպությունների հետ համատեղ հայտարարեց, որ մարտի 30-ին Գյումրիում եւ Փարաքարում կայանալիք թիմ ընտրություններին կմասնակցի անկախ դիտորդի կարգավիճակով, իրականացնելու ընտրական գործընթացի ամբողջական իրավական վերահսկողություն։ Այսօր երկու շաբաթ անց ավարտվում է ընտրությունների քարոզարշավը եւ մենք ցանկանում ենք հանրությանը ներկայացնել մեր նախնական դիտարկումները քարոզարշավի ընթացքում արձանագրված առավել էական խախտումների մասին։ Այսօր մեր ասուլիսի ներկա են Պարլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Գոհար Մելոյանը, երիտասարդական ակումբների դաշնության հասարակական կազմակերպության նախագահ Հայակվե վարչության անդամ Ատոմ Մխիթարյանը եւ Հայակվե վարչության անդամներ Արամ Պետրոսյանը եւ Ցոլակ Հակոբյանը։ Եվ մինչեւ գործընկերներից խոսք տալը ես կուզենայի ձեր հետ կիսվել մի քանի կարևոր դիտարկումներով։ Նախ ցանկանում եմ արձանագրել, որ որքան էլ որ թվում է, որ ամենակարևորը քվեարկությունների օրն է եւ մարդիկ հաճախ ինչ-որ իմաստով շփոթում են քվեարկությունը ընտրությունների հետ, իրականում ընտրությունների ճակատագիրը զգալի չափով որոշվում է քարոզարշավի ընթացքում եւ այդ տեսանկյունից մենք ցանկանում ենք արձանագրել, որ քարոզարշավը որոշակիորեն խնդրահարույց էր այն իմաստով, որ որոշ չափով Փարաքարում, բայց առաջի հերթին Գյումրիում կար բավական լուրջ ասիմետրիա, եթե կարելի է այդպես արտահայտվել, մի կողմից իշխանության թեկնածուի, մյուս կողմից ընտրություններին մասնակցող մնացած բոլոր թեկնածուների միջև։ Այսօր մենք կպատմենք նրա մասին, թե ինչու է դա կայանում։ Ես մասնապես կուզենայի ձեր ուշադրությունը հրավիրել երկու դրվագի վրա, մնացած դրվագների մասին կխոսեն մեր գործընկերները։ Ուրեմն առաջի դրվագը տեղի ունեցել մարտի 18-ին, երբ որ Civic AM կայքը, որը տարբեր տվյալների կապված է իշխող կուսակցության հետ, հրապարակել է սոցիոլոգիական հարցման արդյունքներ, որով Գյումրիի ընտրությունների ընդգծված առաջատարը քաղաքացիական պայմանագրի թեկնածու Զարիկ Մինասյանն, մոտավորապես 45%։ Ընտրական օրենսգրքի 22-րդ հոդվածը, նրա երկրորդ մասը միարժեք սահմանում է, ես հատուկ կընթերցեմ այդ մասը, որ թեկնածուների ընտրություններին մասնակցող կուսակցությունների վարկանիշների վերաբերյալ սոցիոլոգիական հարցման արդյունքներ հրապարակելիս հարցում իրականացնող կազմակերպությունը պարտավոր է նշվել հարցման ժամկետները, հարցողների թիվը եւ ընտրանքի ձևը, հավաքման ձևը եւ վայրը, հարցի ճշգրիտ ձևակերպումը, հնարավոր սխալի վիճակագրական գնահատականը եւ պատվիրատուին։ Այսինքն սա արվում է նրա համար, որ առավելագույնս ճշգրիտ, անաչառ տեղեկատվություն տրամադրվի ընտրողներին եւ սոցիոլոգիական հարցման անվան տակ ընտրողների կամքի վրա անուղղակի ազդեցություն չգործվի։ Տվյալ դեպքում ոչ միայն դրանցից ոչ մեկը չի հրապարակված, բացարձակապես, այլ նույնիսկ չի հրապարակված սոցիոլոգիական հարցում անցկացվող կազմակերպության անունը։ Սա ընտրական օրենսգրքի 20-րդ հոդվածի պարզապես աղաղակող խախտում է, ընդ որում ոչ մի ուրիշ աղբյուրում մենք չենք տեսել այդ հարցման մասին որևէ տվյալ։ Եվ սա մենք ցանկանում ենք ներկայացնել դատախազությանը որպես հաղորդում հանցագործության մասին եւ կոչ ենք անում նրանց հետաքննել ընտրական օրենսգրքի այս ակնհայտ խախտումը։ Կարող եք Civic AM կայքի մեջ մտնել մարտի 18-ին, քանի չեն հասցրել հեռացնել իրենց այդ հրապարակումը, մենք իհարկե ունենք սկրինշոթները եւ ինքներդ նայել այդ հրապարակումը։ Բացարձակ ոչ մի տեղեկատվություն չկա, թեև ընտրական օրենսգրքի բացարձակ պահանջ է։ Երկրորդ դրվագը, որի մասին ուզում եմ խոսել եւ հրավիրել ձեր ուշադրությունը, տեղի ունեցել տարածություն 3, մարտի 27-ին։ Գիտեք, որ 3 բավական մեծ աղմուկ էր ընտրակաշառքների հետ կապված, հակակոռուպցիոն կոմիտեն հանդես եկավ այո հայտարարությամբ եւ բնականաբար որոշակի իրավական գործընթացներ են տեղի ունենում, որոնք այսօր էլ շարունակվում են։ Բայց նույն ժամանակ դրան զուգահեռ մարտի 27-ին ազգային ժողովի ճեպազրույցի ընթացքում
Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոջորյանը հանդես է եկել այսպիսի հայտարարությամբ, որ ընտրակաշարքը գենետիկորեն կապված է ընդդիմության հետ։ Այսպիսի հայտարարությունը պարունակում է իր մեջ ակնհայտ զրպարտության տարրեր, բայց նաև սպառնալիք է ընտրությունների մասնակից ընդդիմադիր թեկնածուների նկատմամբ, որովհետև չի հատկորոշվում, թե որ կոնկրետ թեկնածուին է դա վերաբերվում, այլ ընդհանրապես ընդհանրական պնդում է արվում ընդդիմության նկատմամբ։ Եվ հաշվի առնելով, որ պարոն Կոջորյանը քաղաքացիական պայմանագիր իշխող խմբակցության ղեկավարն է, ըստ էության դա իր մեջ նաև ուղղորդման տարրեր է պարունակում իրավապահ մարմինների համար։ Նրան երկրորդել է նույն խմբակցության քարտուղար Արտուր Հովհաննիսյանը, որը հայտարարել է երեկ, եւ դրան շատերը տակնատես եք եղել, որ ընտրակաշարք տվողներին իրենք պատերով են տալու։ Հիմա եղել են ընտրակաշարքներ, թե չեն եղել, դա իրավապահ մարմինների խնդիրն է եւ իրավապահ համակարգն է, որը լիազորություն ունի զբաղվել եւ ընտրական օրենսգրքի եւ քրեական օրենսգրքի խախտումներով եւ համապատասխան պատժամիջոցներ կիրառելով։ Ազգային ժողովի որևէ падգամավոր իրավասություն չունի այդ հարցերին անմիջականորեն միջամտելու, առավելևս որևէ մեկին պատերով տալու։ Ուստի մենք կարծում ենք, որ երկու այս падգամավորների, որոնք կարևոր դեր են զբաղեցնում քաղաքացիական պայմանագիր իշխող խմբակցությունում, այս մեկնաբանությունները տվյալ դեպքում խախտում են ընտրական օրենսգրքի 23-րդ հոդվածը, որը պահանջում է, որ ընտրաշավի ժամանակ վարչական ռեսուրս չկիրառվի։ Վարչական ռեսուրսը եւս հստակ սահմանված է, դա ի պաշտոն է անձանց կողմից տիրապետվող ցանկացած բնույթի ռեսուրս է, դա կլինի ֆինանսական, կազմակերպչական ռեսուրսներ, լրատվական ռեսուրսներ, տարածքներ եւ այլն եւ այլն։ Տվյալ դեպքում այս երկու падգամավորները, հիշեցնում եմ նորից, որ դա տեղի ունեցել է ազգային ժողովի կեպազրույցի ժամանակ, ոչ թե ընտրաշավում, փաստացի չարաշահել են վարչական ռեսուրսը, իրենց վարչական ռեսուրսը նաեւ իրենց պաշտոնական դիրքը եւ անուղղակի ճնշում են գործադրել ընտրողների նկատմամբ։ Մենք կոչ ենք անում տվյալ դեպքում կենտրոնական ընտրական հանձնաժողովին եւս ուսումնասիրել այս դեպքը եւ տեսնել, թե որքանով է դա ազդում ընտրությունների ընթացքի վրա։